Garbage? În ce ne simtem? Problemă dvorna. Păi, țavă tăr, Iurgeam. În țavă mi tăr, dimațin în țavă tăr. Որովհետև դիմացինը տվայտվում է այդպես ցեյտոտի մեջ անգել ջոգելա որ ձեր ամատեղնավը գնում է դեպի խորտակում Ֆիլիպ մի հատ պագրիշկակից վիզիտ մինչև տենանք մեր աղբորը ով ասես չղայնացրել որըսի է ցինիկությունդ միմոսությունդ քեզ չի օգնի ժամանակնա որ ամեն ինչ իր անունով կոչեն լավ Յուրջան, ցավը տանեմ, հիմա ես ինչ անեմ, որ երեխեքի միությունը չստացվեց։ Ես արդեն հաշտվել եմ այդ մտքի հետ, ասեմ ախպերս, դու էլ կամաց, կամաց մանրից այդպես հաշտվի։ Էտա։ Ֆիլիպ։ Բայց մի հատ պատմի տեսնենք ձեր ծրագրերի մասին։ Եթե գտնեիք անջելի տղին, ինչ էիք անելու։ Դե, ցավը տանեմ, մենք բարի նպատակներով ենք գնացել հասել Անջելենց տուն, օգնել էինք ուզում։ Իրավացի է, Սպարտակի ջան, ես քեզ չի ասում, որովհետև եթե ասեմ, դու ինձ երբեք չես հավատացել ու չի հավատա։ Ինչ ես ասել արա։ Ինչ ես խափել։ Որտե՞ղ գիտես։ Ինչ է։ Հա, բանը։ Ասեմ։ Տղետ էր ասել աղջկաս։ Աղջիկս էլ եկավ ինձ ասեց, ասեց որ շատ նեղվել են երեխեքը, բայց ես էլ գիտես։ Սրտիս թույլ պապա եմ, ասի օգնեմ երեխեքին, սյուրպրիզ անեմ, թող ինքնու այդ ապորինին, բայց չգտանք աղբեր, չգտանք, ոչ մի սյուրպրիզ չեղավ, սպոյին էլ ոչ մի բան չեմ ասել։ Սպարտակիչ իրա կաբինետում ինձ աշխարհի վիրավորանքը ասեց, մտածեց, որ թիկունքում գործել ենք իրա դեմ։ Ապորին զավակենք ման գալիս, Յուրի Բալյանի գլխին էիք ուզում սարկեիք։ Պատվի հետ էիք ուզում խաղայիք, դե մի լսեք ինչ եմ ասում, ուշադիր լսեք ինչ եք անում, մեր բիզնեսները, բոլոր բիզնեսները, գիտում ենք հավասար մասի, ես իմ պայմանը վերցնում դուրս եմ գալիս, շարունակում եմ, այս անգամ չեմ ասում ասելու համար, ընդամենը մեկ շաբաթ ունենք այդ հարցը լուծելու։ Կարող գիտես դեմդ մլաչի լեցեն անդրնստած, դու էլ Լորիս Մելիկովն ես հրամաններ ես տալիս։ Չեղավ, Յուր ջան, երբ որ ժամանակ կունենակ ու հարմար կլինի, այդ հարցը նոր կլուծենք։ Է, ուզում ես առանձնանալ, առանձնացի։ Ինչ ես մուննատ գալիս, հա՞։ Ֆիլիպ, դու աշխատի, այդ կամերը վզիցը դուր չգա։ Լավ, Յուր ջան, դե հիմարի մարդավարի խոսենք։ Երկուսի դեպ գործնել է։ Ինչ, բերդ ես գցելու։ Մի քանի ամրագրված օրենքով մեզ երկար տարիներ փակելու է։ Ձեր հետ կարելի է օրենքով չգրված օրենքներով խոսել, որովհետև կյանքը ցույց է տալիս, որ դա ավելի պրակտիկ և ճիշտ է։ Ովքեր են Յուրի Բալյանի վրա կեղտման գալիս։ Երկու հատ մարդ, որ սաղ կյանքերը ոտքից մինչև գլուխ կեղտի մեջ թաղված է գեղել։